Ինչպես գիտենք, մեր քաղաքում վերջին տարիներին կառուցվեցին ու վերանորոգվեցին հանգստի գոտիներ, ու նրանք բոլորն էլ ծառայում են իրենց նպատակին։ Այսօր մեր նկարահանումները քաղաքի կենտրոնական այգում էին։ Արդեն բացվել է գարունը, մենք բոլոր աղջիկներով դպրոցից հետո միշտ խաղում ենք այստեղ կամ դպրոցում։ Ճիշտ է, շատ գեղեցիկ է, բայց մի փոքր ցուրտ է, ցուրտը մեզ չի խանգարում, քամին նույնպես, քանի որ մենք դրսում խաղում ենք, սպորտով ենք զբաղվում, մեր մարմինն է առողջանում։ Խաղում ենք գնդակ, վոլեյբոլ։ Ազատ ժամանակ մենք նաև գնում ենք, հաճախում ենք պարի, որտեղ սովորում ենք շատ ու շատ նոր պարեր, ու մենք շուտով մասնակցելու ենք Երևանում օպերայում միջոցառման։ Այգին մեզ համար շատ լավ կարևորություն ունի, որովհետև մենք այստեղ խաղում ենք, զվարճանում ենք, նաև այստեղ կան խաղասրահներ, որտեղ խաղում ենք և շատ լավ ժամանակ ենք անցկացնում։ Երեխաների համար այս վայրը դարձել է սիրելի անկյուն։ Քաղաքի կենտրոնում, բայց փոշուց ու աղմուկից զատված, նրանք անկեղծացան իրենց տպավորություններով։ Մեքենաներից հեռու է, փողոցներից հեռու է, երեխաները այստեղ խաղում են վոլեյբոլ, ֆուտբոլ և այլ խաղեր։ Ես կարող եմ ավելացնել, որ ամսի 29-ին եղել է պարի միջազգային օրը և ես այդ օրը եղել է աշխատանքային օր և մենք այդ տոնը նշում ենք ամսու 2-ին, բայց մենք ուզում ենք բոլորիդ շնորհավորել այդ տոնով և ուզում ենք հրավիրել ձեզ ամսու 2-ին ժամը 11-ին մշակույթի տանը։ Մենք պարելու ենք, շատ պարել և ամեն ինչ անելու ենք, որ ձեզ ուրախացնել։ Գարունը մենակ տաք չէ, այլ ուրախություն է, ընկերների ժամանցն է և այլն։ Բացի այսպիսի ժամանակ անցկացնելուց, աղջիկները հաճախում են նաև պարի ու հաճախ են փորձից դուրս պարապմունքներ իրականացնում այգում։ Ես շատ ուրախ եմ, որ գարունը բացվել է և մենք սկսել ենք ընկերներով գալ այգի և վոլեյբոլ խաղալ։ Շատ լավ ժամանակ ենք անցկացնում, քանի որ շատ ուրախ է անցնում և ամեն ինչ լավ է։ Նաև ես ազատ ժամանակ ոչ միայն ազատ ժամանակ խաղում եմ ընկերուհիներիս հետ, այլ նաև հաճախում եմ պար և երաժշտական դպրոց և շատ ուրախ եմ, որ հաճախում եմ։ Նաև մայիսի 2-ին տեղի է ունենալու պարի միջազգային օրը և ես շատ ուրախ եմ, որ մասնակցելու ենք։ Նաև երաժշտական դպրոցում մասնակցել եմ Մոմավլիս Վարսկլավեբի մրցույթին և խորով և դաշնամուրով վերցրել ենք լաուրեատի կոչում, և որը շատ ուրախ եմ և ուզում եմ շնորհակալություն հայտնել երաժշտական դպրոցին։ Ունենալ հարմարավետ ու գեղեցիկ քաղաք օգուտ է բոլորից։ Գարնան օրերը նոր են սկսում տաքանալ ու մարդիկ նոր են սկսում ժամանակ անցկացնել այգիներում։ Մնում է պաշտպանել այն ու թույլ չտալ ուրիշներին կոտրատել ու փչացնել այգիները։